Համաձայն շնորհակալ եմ այսինքն կանվելու համար առաջիկա Երևանի ավակառնիստու պետք է քննարկվի Երևան քաղաքի 2019 թվականի բյուջեի կա բյուջեի կատարողականը։ Այս որոշումն ուսումնասիրություններից ու հետո ապացուցվում որ բազմաթիվ թերակատարումներ կան համասնորապես ቱրիզմի ոլորտում խնդրում կներկայացնի, ի՞նչ թերակատարումների մասին են խոսքը գնում։ Շնորհակալություն, այո, շատ ցավում եմ որ թերակատարումներ կան և այս թերակատումը թերակատալումները մի մի այն պատասխանատուն դա Երևանի քաղաքապետարանն է, Երևանի գործադիր մարմինն է։ Եվ ես այսօր այս առաջնային 9-10 կետն եմ առանձնացրել, որը կարելի էր, որտեղ կարելի էր կատարել եական աշխատանքներ եւ այդ աշխատանքները զգալի ուշադրություն ուշադրության կարժանանային մեր քաղաքացիների կողմից, սակայն ցավում այդ կետերը չեղավ։ Մասնավորապես, տեսեք, դուք ասացիք զբոսաշրջության զարգացման համար ուրեմն նախատեսված է եղել 132 միլիոն դրամ, որից ընդհանած ուրեմն ծախսվել է 20 միլիոն 625.000 դրամ։ Այսինքն ընդհանուր 10.5-6%-ը կազմել այդ ծախսերը, եւ եթե մենք խոսում ենք հա տուրիզմի զարգացումից ներհոսքից, քանի որ туриզները տուրիստը իր հետ նաեւ գումարային որոշակի ներհոսք է բերի, չափ ծախումն է որ նմնատիպ հսպէս թերի աշխատանք է կատարվել այդ օգտությամբ։ Անցնեմ առաջ։ Հետնյոտնի անցումային կառուցում, այսինքն անկան վերանորոգում, վերգետնիա եւ ստորգետնիա ունենք չէ՞ բազում ճանապարհներ Մյ아ստիկյան փողոտա, Իսակով, հա՞, Աշակունյաց, Աճարյան, այսինքն թբիլիսյան խճուղի, այդը ուրեմն նախատեսված է եղել 334 միլիոն դրամ, ընդհանուր ծախսվելա 75 միլիոն դրամ։ Այսինքն ը խնդիրը կա, գումարը կա, բայց աշխատանքները չկան, արված չեն։ Շատ շատ են փողոցների հրաապարակի այգիների կահավորում։ 281 միլիոն հատկացված եղած, ավսելա 149 միլիոն, այսինքն կատարողականը եղել է 53%։ Այսինքն այսօր մեր այգիներում կոտրված նստարաններ, չկան աղբամաններ, փողոցերում չկան աղբամաններ, չկան բավարար հա քանակության նստարաններ, այսինքն ելի ցայելա գալիս է ቱրիզմի զարգացման նաև մի կետերից շاؤنակ ենք բազմանմատական շենքերիoverline կարքում այսու շենքերը տեսնում ենք որոշակի օրժանդակություն ատալի քաղաքապետան համատիրությունների այն դերել տված ա ըղել 910 հարկածված ա ըղել 919 միլիոն դրամ սակայն ծախսվելա ընդամենը 594 միլիոն այսինքն ազվելը 64% այսինքն դու կենտրոն համայնք եթե կենտրոն համայնքը վերցնենք որպես տուրիստների ներհոսքի կենտրոն նասման տեղ ապա ցավալի է որովհետև տուրիստը որ զբոսնում է Երևան քաղաքով նայե տեսնի այդ անմխիթար շենքերի ֆասադները, հա, պատուհանները, շքամուտքի դռները եւ այլն։ Մի տերն են 100% արժնոց արել գետերի հուների ի ակնումը 38 միլիոն դրամ, բայց մենք բազմիցս մեր խնباحությունները նայե վանտրա դարձել այս հարցին եթե կարելի է սանիտեկի հետ կենքած պայմանագիրա չերալ հայտարարել որ իրանք պատշաջան կատարում աղբամանություն, ապա այս դեպքում գետարի վիճակը ահավոր է, կատաստրոֆիկ է եւ երխմբակության անդամը Արմեն Ներսեսյանը բազմաթիվ անգամ անդրադարձել է այս հարցին նաեւ with life-ով Facebook-յան առողջապահական օբյեկտներ կատարողական ընդհանուրը 70% է եղել այսինքն մենք ունենք պոլիկլինիկաներ անմխիթար վիճակում եւ ընդհանուրը 70% -ը կատարողական ա եղել փողը եղելա մարտից չեն արել հիմիկած են տենդերը եկա հախտեց այսինչ կազմակերպությունը տեսանք որ բարախիղ ճանող չի չտվեցինք տես ո՞նց կլինի եւ սկզբից են այս պայմաններ գրեիք են այնց կրիտերիաներ դնենք, որ նորմալ կազմակերպումներ հաղթեն եւ բնականաբար այս աշխատանքները կատարվում, որտեղ յուրաքանչյուր չկատարված աշխատանք դա արդեն մեզ հետ է տանում եւ մենք հետ ենք գնում զարգացումից։ Շատ-շատ են, շատ-շատ են փողոցների ուրեմն ջրահեռացման համար։ Ահա այնտեղ անձրևաջերերի եւ ջրատաների, այլ այնտեղ կատարողականները ընդամենը 45% աս ա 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 Այսինքն հս է գարանային սեզոնը սկսեց, անձրևներս է սկսեցին եւ այն ասֆալտը, որ իրանք նոր էին ասֆալտապատել, այդ անձրևահ երկրների հետեւանքով այդ ասֆալտը կվնասվի։ Խնդիրը ծածերը շատ շատ են, <li>ուղղակի է սարածածելի որոշակի կետեր, որոնք առաջնային կարելի է լույսել եւ ավելի խավակը բել պատշաճ վիճակի նամադաման շատ կարևոր կետերից է նաեւ շենքերի ղեղար վեստական լուսավորումը։ Եթե մենք համոզուենք ቱริստական դառնանք նայվ առաջատար երկրներից մեկը, քաղաքներից մեկը որպես Երևանը եւ համեմատենք Թիֆլիզի հետ, ես միշտ համեմատական ընդտանում այս երկու քաղաքերի մեջ, ապա Թիֆլիզում դուք տեսնում եք շենքերը, հա, լուսավորված, գեղեցիկ, ասتےղ ընդամենը ուրեմն 11% է կազմել կատարողականը։ Գահական մենք շատ ցավ, այսինքն 46 միլիոն դրամ ադերվաց աղել ընդամենը 5 միլիոն են ծախսել։ Ցավում եմ նմանատիպ թերի եւ ը ոչ բավարար աշխատանքի համար։ Տեսեք, առաջինը երբ ընդդիմությունը բարձրացայնու են խնդիրները, գործադին մարմինը քաղաքային պետք է ոչ թե քմծի ծաղով կամ թերհավատությամբ լսի այդ խնդիրները, այլ պետք է ունկնդրի լինի ընդդմությանը եւ հասկանա որ ընդդիմությունը իր մԵԿ խմբակցությունը, ասենք ես առանձնացնեմ որպես մԵԿ հավաքանո խմբակցությունը, ինքննա պաթակ երբեք չի կնադատում։ Այսինքն մեր քննադատությունները հիմնովին են եւ մեր առաջարկները հիմնովին են։ Համանեկ դա։ Երկրորդը, ինչը չի իրացpmod կատարվում, չի կատարվել այս աշխատանքների հետ կապված։ Ամենակարևոր կետը, դա ես ունեմ նաեւք իրաց կադրային քաղաքականությունը եւ այս վերչի զարգացումները, վերջին մի քանի անցած զարգացումը ինձ ստիպում է իացել, որ ես դա համոզվում ես այնը, որ քաղաքապետարանում Գործադիր մարմնի ներսում տirում է ինչ որ անհանդուրժողականություն եւ անհասկանալի իրավիճակ, քանի որ տեսնում եք մեկը մեկ հետեւից մեկ, մեկ Վարչապետեր են դուրս գալի եւ ըստ տեղեկու հավաստի տեղեկությունների մտակա օրերից մտակա ժամանակներին նաեւ փոխհակապետ հայ Սարգսյանն է ելկելու իր պաշտոնը։ Այսինքն կա կադրային խնդիր եւ այդ կադրային խնդրի հետեւանքները կարող են բազում դինել seconda եւս պետք է քաղաքապետի ուշադրության ներքո լինի, եթե ինքը ուզում է ստանալ արտոնք, ապա պետք է ունենա ճիշտ կadrայի քաղաքականություն, вари ճիշտ կadrային քաղաքականություն։ Սա ընդամենը ես մատնանշեմ, որ այսպես պատիտակ օթոմ գահված խոսակցությունների եւ երբեմն որոշ աշխատողների գանգատների ու կապ չունի հին թե նոր երբեմն մոտենում գանգատվում են սկսած, ասենք օրինակ, աշխատավարտերից, ապահովավճարներից դա ոթուն կախված եւ ըստ պատիտա ղեաց խոսակցությունների ես հիմնավորում եմ դեզ ասում ով է մեղավորը այս բանի եկեք ինչ որ կարծիք չհայտնեմ հստակ որտեվ կամ մեղավորները միայն հակապետը չենի այլ շատ շատ մարդիկ նեն պետք է հասկանալ ինչ ունեն քնքինը բայց այն որ ակադեմային քնքինը դա ճիշտ է։ Լավագույն կանտրները ցանկություն ունեն, այսպես ասեմ, մնան աշխատեն քաղաքապետարանում, ես տենց եմ հասկանում։ Կախված նաև այո, ինչի՞ չէ աշխատավարձների հետ։ Եվ մենք անցյալ տարի, երբ այդ խնդիրը կան աշխատավարձերի բարձրացումը գնում, մեր խմբակցությունը կողմեր արտահայտել, որպեսզի բարձր աշխատավարձերի բարձրացումը լինի բոլոր ողակներում հավասարաչափ։ Այսինքն նաեւպես չեն վերին ու ստորին ուղագիծ լինի 100%-ի չափով, ստորին ուղագիծ 25-30%-ի չափով։ Եվ այդ ճարքևավճարները, որոնք ստանում են Վարչության պետերը, քաղաքապետանի աշխատակիցները, տեսեք ինչ է ստացում, շատ հետանկիր է։ Յուղականչուր Վարչության պետ պետք է որոշի, թե իր աշխատողը, իր վարչության աշխատողը ինչքան ճարքևավճար պետք է ստացի։ Չկա հստակ մեխանիզմ։ Այստեղ կա արդեն արթարության, սկզբունքի պակասություն, այսինքն բաժնի աշխատողը ինքա թեր հավատ է իր ղեկավարին, իր վարության պետին կամ իր բաժնի պետին, որը իրան դրել է, օրինակ 25-30% աշխատավարձի բարձրացում, օրինակ։ Ինչ հիմնավորու, ինչ հիմնավորումա այդտեղ գործում, ինչ յենթակայերով է գործում հստակեցված չի։ Եվ այս խնդիրներից ելնելով, այո, իհարկե այս խնդինենել, երբ որ մենք վերլուծենք, կհասկանանք, որ նույն այս մոտեցումները կարող են որոշակի անհանդուրժողականություն, որոշակի մարքանսմոտ առաջացնեն ջրբաժաններ եւ այս ամեն ինչը համալիր իրար հետ վերում է այն պատկերը, ինչ մենք այսօր ունենք